Երկու խոսք։ Ժողովուրդ, տեսնում եք, չէ, ովքեր են դեմ հանրաքվեին ու ինչ կատաղել են կատաղել։ Պայմանականորեն դրանց կարելի է բաժանել 4-ից 5 խմբի։ Առաջին, ռոբասերժական ռեժիմների օրոք անարժանյորեն իշխանության տարբեր օղակներում յուղալի պաշտոններ ստացած և դրա շնորհիվ ու միջոցով անազնիվ ճանապարհով բազմամիլիոն ունեցվածքի տեր դարձածները։ Երկրորդ, վերենշվածների լափամանների մնացորդներով սնված ու այսօր էլ սնվող խամաճիկ սազանդարները։ Երրորդ, իրենցից ոչինչ չներկայացնող, բայց և իրենց քաղաքական, հասարակական գործիչ երևակայող, սեփական ամբիցիաների ու աներևակայելի մեծամտության ձեռքը կրակնակած ջահել ջհուլները։ Չորրորդ, հեղափոխության հաղթանակից պաշտոնի ակնկալիք ունեցած, բայց չստացած մի քանի, մինչև հոգու խորքը վիրավորված դժգոհները, աբիժնիկները։ Հինգերորդ, Նիկորի կողքից մի քանի քայլ արած, բայց անարդարացիորեն չգնահատված հեղափոխականները։ Այս բոլորին միավորում է միայն սեփական շահը։ Ժողովուրդ, հայրենիք, պետություն հասկացությունները սրանց համար երկրորդական բաներ են։ Եվ որպեսզի սրանք մեր կյանքում տեղ չունենան, երկիր, հայրենիք, պետություն, ժողովուրդ արժեքները գնահատողներս ու հասկացողներս մի մարդուպես պիտի ասենք, այո, Աստված պահապան մեզ ու մեր երկրին, ամեն։ Ովքեր են ոչ ասում և ուրիշներին էլ դրդում դրան և հանուն ինչի։ Անհատական անուններ չեմ տա, որպեսզի գոնե իմեջում դրանք չգովազդվեն, ինչը ամեն օր արվում է հայտնի հեռուստալիքներով և տպագիր լրատվամիջոցներով։ Եվ ուրեմն, ովքեր են դրանք։ Եթե կարճ, ապա իրենց ասելով Քոչարյանի և Սարգսյանի աջակիցներն ու սատարողները, իսկ մեր տեսանկյունից ռոբասերժական բանդան և անցյալի մնացուկները ու այդ երկուսի խամաճիկները։ Եթե մի քիչ մանրամասնենք, ապա իրենց վերնատուն հորջորջողները, դատարանի առջև այսօր հավաքվածներ ու սեփական անհիմն ամբիցիաների ձեռքը կրակնակած ևս մի քանի անհատներ ու գաճաճ 1-2 հոգանոց հասարակական կազմակերպություններ։ Դե իսկ թե ինչու, պարզեցել պարզ է։ Այս մարդիկ սարսափած են այն մտքից, որ դատաիրավական համակարգի առողջանալուց հետո ուզեն թե չուզեն կարող են հայտնվել այդ նույն համակարգի տեսադաշտում և կրել պատասխանատվության իրենց բաժինը ու ստանալ հասանելիք պատիժը։ Մի խոսքով, վախենում են, իսկ որպեսզի արդարությունը հաղթի, մենք միասնական պիտի ասենք, այո։ Ինչ լավ է, որ այս մարդը Մանուկյան Վազգենը երբեք չի եղել ու փառք Աստծո երբեք չի լինի մեր երկրի ղեկավարը։ Իրենից այն կողմ երբեք ուրիշ մեկին չտեսած ու չտեսնող, իրեն բոլորից խելոք ու խելացի համարած ու համարող, երևի ամբողջ կյանքում ըստ արժանվույնը չգնահատվածի բարդությով տարապող այս մարդը նույնիսկ չի գիտակցում, որ իր այսպիսի վերլուծությամբ մատնում է իր գլխում եղած ու երկիրը կառավարելու իր երազած ձևն ու մոդելը։ Այս մարդը հաստատապես չի պատկերացնում, որ հնարավոր է երկիր ղեկավարել առանց կեղծիքների ու խաբելու, առաջնորդվելով ոչ թե նեղ անձնական շահերով ու ամբիցիաներով, այլ բացառապես ազնիվ մղումներով։ Խաբեբան դիմացինի մեջ խաբեբա է տեսնում, ազնիվ պարկեշտ մարդը ազնվություն ու պարկեշտություն։ ՎԿ ժողովրդական իմաստությունը, ամեն մեկը դիմացինին իր արշինով է չափում։ Մի անգամ էլ փառք Աստծուն, որ այս մարդը չի եղել ու երբեք չի լինի այն երկրի ղեկավարը, որի քաղաքացիները մենք ենք։ Չմոռանամ ասել, որ հանդրաքվեյում ի հեճուկս Մանուկյան Վազգենի և իր նման մտածողների ասելու ենք այո։ Հեռուստահաղորդավար Ալեքսանդր Սայադյան։